Մենք ապրում ենք գեղեցիկ աշխարում, ապանայիր, թե ինչ հրաշալի է քո շուրջ բոլորը, ինչպես ստեղծվեց այդ ամենը, եկ գնանք սկիզբ և տեսնենք, թե ինչ է պատմում Աստվածաշնչը աշխարհի ստեղծման մասին։ Սկզբում Աստված ստեղծեց երկիրն ու երկիրը, ամեն ուրեխ ավար և Աստծո հոգի շրջում է ջրերի վրայով։ Եվ Աստված ասաց, լույս լինի և լույս եղավ։ Եվ Աստված լույսը կոչեց ցերեկ, իսկ ավարը գիշեր, այսպես ստեղծեց առաջին օրը։ Հետո Աստված ջրերի մեջտեղը մտածություն ստեղծեց, և այդ վերևի ջրերը բաժանեց ներքևի ջրերին, և այդ տարածությունը կոչեց երկին։ Աստված երկնքի տակի ջրերը մեկտեղ հավաքեց և երևաց ցամաքը, ցամաքը կոչեց նա երկիր, իսկ ջրերը ծով։ Հետո ստեղծեց բույսերը, ծառերը, խոտերը, ծաղիկները, և այդպես ավարտվեց երրորդ օրը։ Այնուհետև Աստված լուսատուներ ստեղծեց երկնքում, ցերեկվա համար արևը, իսկ գիշերվա համար արևն ու լուսինն ու բոլոր աստղերը։ Այդպես ավարտվեց չորրորդ օրը։ Աստված ստեղծեց ձկները ջրում լողալու համար և թռչունները օդում թռչելու համար։ Զաքուկներ ունեցեք, ասաց Աստված, երկիրը լցրեք ուրախությամբ և երգով։ Այդպես ավարտվեց 5-րդ օրը։ Աստված ստեղծեց ընտանի կենդանիների և վայրի գազանները և սողունները։ Եվս մի բան արարեմ, ասաց Աստված։ Աստված իր պատկերով ստեղծեց տղամարդուն և կնոջ երեխաներ ունեցեք, ասաց նա։ Լցրեք երկիրը և տիրեք նրան, հոգ տարեք ձկների կենդանիների մասին, ասպես ավարտվեց 6-րդ օրը։ Աստված նայեց այն ավայնին, ինչ ստեղծել էր նա։ Շատ բարի է, ասաց նա։ Աստված 7-րդ օրը հանգստացավ և օրհնեց այդ օրը։ Այդպես ավարտվեց 7-րդ օրը։